Բարև ձեզ եւ բարի գալուստ Պարզից Պարզ podcast։ Այսօր ձեզ հետ ես եմ Հարաճ Ալաբյանը, Արտեմ Զաքարյանը եւ մեր հյուրն է այսօր Իրինա Պալևանյանը, 4090 հիմնադրամի գործադիր տնօրեն։ Մնացած մասերը մենք մնացած ռեգալիաների ընթացքում կպարզենք եւ մի հատ արագ հարց տամ Իրինա ջան, 4090 որտեղից որոշեցիք։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն հրավերի համար։ 4090 Արագածի բարձրությունն է, այսինքն այս պայծրությամբ Հայաստանի ամենաբարձր կետը։ Երբ որ ինձ հրավիրեցին հիմնադրամի տնօրեն որպես, արդեն իրականում համահիմնադիրները որոշել էին։ Այո։ Որ Արարատը Հայաստանում չի։ Դե չգիտեմ, բայց ամենայն դեպս փաստացի երևի մանավանդ որ պատերազմից հետո էր ստեղծվել հիմնադրամը, ավելի տենց ռեալիստիկ եւ ճիշտն ասած Չարենցի տողերը ավելի հարազատ պես անհաս парքի ճամփա, ես մասի սարն եմ սիրում։ Դրա համար ճիշտն ասած իմ մոտ մի քիչ սկզբում բան կար, չի հասկանում ովքեր են այս հիմնադրամը, ինչի են անունը վերցրել, հետո տենց քիչ-քիչ լսեցի, ծանոթացա ձեր մասին։ Ամեն դեպքում ինձ թվում է մեր ամբիցիաները բարձր պահենք։ Համաձայն եմ, բայց էլի բարձր է, որովհետև մենք որպես այս պայծրությամբ ամենայն դեպս բարձր կետ նշաձող ենք վերցրել 4090-ը ու մեր ոնց որ կարգախոսն է նվաճիր բարձունքը կրթությամբ, այսինքն տրամադրում ենք կրթավիճակ պատերազմի մասնակիցներին եւ ուզում ենք որ իրենք բնականաբար գնալով այդ բարձունքները ոչ միայն չսահմանափակվեն 4090-ով հասնեն մինչև Էվերեստ։ Իսկ ինքը կվազի պետական է, թե լրիվ մասնավոր հիմնադրամը։ Չէ, լրիվ մասնավոր, այսինքն 5 համահիմնադիրներ պատերազմից հետո որոշել էին, որ ինչ որ կրթական ծրագիր իրականացնեն, որովհետև բազմիցս խոսում ենք հատկապես վերջերս, որ մեր բոլոր հիմնախնդիրները եւ խնդիրները գալիս են հենց կրթական ցածր մակարդակից ու քանի որ համահիմնադիրներից նաև 3-ը Հարվարդի շրջանավարտ էին, ովքեր որ ժամանակին իրենց են մարդիկ կրթաթոշակ տվել ու իրենց ճանապարհը հարթել են հենց իրենց կրթության շնորհիվ, որոշել էին, որ կարող են նաև իրենք այժմ տան աջակցեն այլ երիտասարդների ու հատկապես պատերազմի մասնակիցների, որովհետև նաև 90-ականների դառը փորձն էր դրա հիմք հանդիսացել, որտեվ օրինակ մեր համահիմնադիրներից մեկը ասում էր, որ եթե ժամանակին 90-ականներին նույն կրված վերադարձած տղաներին կրթության հունի մեջ գցեին, հա, մի քիչ ուրիշ հիմքերի վրա դնեին, գուցե մենք չունենայինք նաև այն ինչ որ ունենք հիմա։ Այսինքն այդ մի քիչ 90-ականների հետևանքները ոնց էր, կային ոնց որ երկու ձևով ճակատագիրը շարունակվեց, հա, որոշները դարձան ավելի sense տեսանելի, ավելի ինչ որ պաշտոններ բաներ գրավեցին, իսկ որոշները լրիվ մարեցին անկում կրվածները։ Եվ մենակ մենք չենք դրանով անցել, իրականում կրթությունը դեռ ասում ես ինքը իրականում շատ լայն բան է եւ կարելի է նայել այլ երկրների փորձեր, այդ թվում Իսրայելի կամ ցանկացած այն երկիրը, որ պատերազմի մեջով անցնում է, միշտ պատերազմը տալիս է իր հերոսներին, որոնք վերադառնալուց հետո որոշակի խնդրի առաջ են կանգնում, իրանք լրիվ ուրիշ միջավայրում են հայտնվում։ Այդ կա, բայց պետությունը պետք է մտածի դրա մասին, օրինակ Ստալինը ինչ արեց, բռնեց Ժուկովին, ուղարկեց Օդեսա, որտեղ Ժուկովը երկրորդ համաշխարհային պատերազմի հերոսն էր, ինքն էր հաղթել այդ պատերազմը դաշտում ու Ստալինը նաև վախեցավ իր հեղինակությունից, բայց ամեն դեպքում պետք է մտածես, որ խաղաղ ժամանակ այդ նույն մեթոդները կամ նույն արժեքները չեն էլի երկիրը առաջ տանում։ Շատ ճիշտ ես ասում, բայց նայ, օրինակ նույն Ամերիկան, որ մի Վիետնամի պատերազմից հետո մինչ օրս վետերաններին հատուկ արտոնություններ, հատուկ ինչ որ ծրագրեր
ու բազմաթիվ տենց օրինակներ կա, հա, Ճապոնիայի դեպքեր ասեմ, Վիետնամի պատերազմը չտեղ այդքան բան, ինչքան որ ամերիկան խրախուսում է զինվորական ծառայությունը իր մոտ եւ ես որ սովորում էի, մենք երկու հոգի կցված ունեինք մեր խմբին, երկուսն էլ ծովային հետևակի 9-10 տարվա ծառայողներ էին, պետությունը իրենց լուրջ արտոնություններ է տալիս եւ կրթաթոշակների եւ տարբեր այլ արտոնություններ, որովհետեւ մարդիկ գնում են իրենց մոտ պարտադիր չի, բայց մարդիկ գնում են կամավոր ծառայում են ու այդ բավականին պատվաբեր գործ է։ Միանշանակ, իսկ մեր պարագայում 2020 թվականից հետո ավելի բարդ էր, որովհետև եթե էլի զուգահեռներ տանեմ 90-ականների հետ, 90-ականներին գոնե հաղթանակած էին եկել, հա, իսկ 2020-ից հետո շատ լուրջ ընկճախտ դեպրեսիա ու չգիտեմ հոգեկան լուրջ խնդիրներով էին եկել երիտասարդները, նախ այն պատերազմը չէր եղել, ինչը 90-ականներին էր, այսինքն շատ ավելի վատ հետևանքներ էին ունեցել եւ բացի դրանից այդ պարտված վիճակը եւ մեր հենց առաքելությունը այն էր, որ փոխել կյանքի որակը կրթության միջոցով։ Եվ կարող եմ ասեմ, որ մենք այս տարի արդեն 5-րդ պատոկն է, շատ լուրջ փոփոխություն ունենք, այսինքն հաջողված թվերով բանով կասես ինչու կան։ Մինչ օրս մենք տրամադրել ենք 157 շահառուի կրթավճար, 50 միլիոնից ավել, 51 միլիոնից ավել դրամ, տրամադրում ենք կրթավճար տարբեր, այսինքն կամ մասնակի կամ ամբողջությամբ Հայաստանում սովորելու համար, տեղական հայաստանյան բուհերում, բայց ցանկացած, հա, պետական ցանկացած, բայց հիմնականում իրականում, քանի որ մենք ընտրությունը կատարում ենք եւ փաստաթղթերի հիման վրա եւ իրենց հարցազրույցներից է շատ բան կախված, որպես կանոն շատ քիչ տոկոս ունենք, կարելի ասել մի տոկոս նույնիսկ չի հասնում մասնավոր բուհերը։ Որտեվ մասնավոր բուհերի մակարդակը ավելի ցածր է, դրա համար մարդիկ գնում են պետական բուհեր, դա է պատճառը։ Այսինքն ավելի համեմատաբար ինտելեկտուալ տղաները ընտրում են պետական բուհերը։ Կարելի ասել, իրականում նայեք, մեզ մոտ օրինակ առաջի տարին շատ էին բժշկականի ուսանողները, հետո հիմա ունենք ամերիկյանից, ունենք ֆրանսիականից, ունենք կոնսերվատորիայից, այսինքն բազմազան։ Ամերիկյանը մասնավոր բուհա թե դասակարգման։ Որպես միջազգային ավելի շատ դիտարկում ենք ոնց որ ֆրանսիականը, ամերիկյանը եւ սլավոնականը, իսկ մնացածը արդեն տեղական եւ մասնավոր։ Բայց մեզ համար շատ կարևոր է խանդավառությունը։ Իրենց նախ մոգը պետքա միջինից բարձր լինի եւ նաեւ խանդավառությունը պետքա բավականին բարձր լինի, ի թիվս մնացած օրինակ ֆինանսական կայունություն, սոցիալական կարգավիճակ, առողջական վիճակ եւ այլն։ Դիմորդների մեծ մասը Երևանից են թե շրջաններից։ Տարբեր մարզերից էլ շատ ունենք, կարելի ասել 60-40, այսպես ասեմ, եթե դիտարկենք մարզաբնակ, 80%-ը մարզաբնակ են, բայց սովորում են, ասենք, Երևանում, բայց ունենք նաև մարզերի, ասենք, Շիրակի պետհամալսարանի, Վանաձորի եւ այլ բուհերից։ Այդ տղաների սովորելը շատ ինձ թվում է լուրջ խնդիր է, շատ կարևոր խնդիր է, որովհետեւ ես էլ արձունել դասավանդում ենք, իմ մոտ կուրսում տղաները, ասենք, կարող է 10%, 15% լինեն, էլի, հիմնականում մեծամասամբ աղջիկներ են։ Ժամանակին տես չէր, հագին փոխվեց էլ այս վերջի տարիներին։ Հա, ու պատկերացրեք, որ ինչքան ավելի հեշտ էր իրանց չշարունակել ուսումը, պատճառաբանելով, որ գումար չկա պատերազմից հետո, ու դրա համար ոնց որ մեր հիմնադրամի հիմնական նպատակը դա եղավ, որ իրանք պատճառ չբռնեն, որ չկա գումար, ու չենք շարունակում,
Դուք մենակ պատերազմի մասնակիցներին եք տալիս, թե ընդհանրապես միայն պատերազմի մասնակիցներին, դրա համար մենք տենց որտեվ այսինքն ինչ-որ պայք սպառվի ձեր հիմնադրամը։ Իրականում մենք մտածում ենք, որ օրինակ կարող չգիտեմ, գուցե այս իհարկե խորհրդով դեռ պետք է վերջնական որոշում կայացնենք, բայց գուցե այս վերջինը լինի 5-րդը, ասենց ինչ-որ հոբելանական լինի, կախված նաև ինչքան դիմորդ կունենանք, որտեվ ինչ որ ասենց պիկի հասանք 2023 թվականին, 24-ին մի քիչ ավելի քչացան, թեպետև Արցախահայեր, Արցախից տեղահանվածներ ունեինք, վստահ եմ, որ այս տարի ավելի քիչ կլինեն, ու գուցե մենք 5-րդը լինի մեր ավարտականը, որպես հաջողված պրոյեկտ, որ մենք ինչ առաքելությամբ որ բացվել էինք, առաքելությունը լիովին կատարված է, եւ գուցե, չգիտեմ, կամ տրանսֆորմացիան այլ ձևով հասկանանք ոնց ենք փոխում 4090-ի առաքելությունը, կամ գուցե ուղղակի ծրագիրը այդքանով փակվի, չեմ կարող ասել։ Ուղղակի համայնքը, այն համայնքը, որ մենք հիմա ունենք, շատ լավն է, շատ լավ, արդեն մենք ունենք շրջանավարտներ կամ երիտասարդներ, ովքեր այնքան լավ են սկսել սովորել, որ անցել են անվճար համակարգ, եւ պատկերացնում եք իրանք սկսել են 1000 դրամ նվիրատվություն անել ամեն ամիս, որ հաշվարկ էին արել, ու իրանց նախաձեռնությունն էր, տղաներից մեկը առաջարկեց, որ եկեք մենք էլ ամեն ամիս 1000 դրամ նվիրատվություն անենք, որ այդ տղան ասեց լուրջ դրա հաշվարկ էր արել, քանի շահառու ունենք, քանի արդեն շրջանավարտ ունենք, այս պահին ոնց որ 118 ունենք, բայց այս տարիների ընթացքում ունեցել ենք 157-ը, ու ասում էր, որ եթե ամեն մեկը 1000 դրամ նվիրատվություն անի հիմնադրամին, տարվա մեջ մեկի վճարը մենք կարող ենք տանք, որտեվ միջինը տենց մի 500,000 դրամ արժի, որ մի կրթավճարը։ Իսկ դու հենց ֆոնդ հայտայտման նաև մասնագիտացում ունես։ Հա, ինձ հիմնադրամ հրավիրել է։ Այո, ինձ Գևորգը։ Դու գիտես փողը որտեղ է։ Այո։ Ոնց բերել։ Ոնց բերել։ Համ որտեղ, որտեղից բերել։ Ես միշտ ասեմ, փող միշտ կա ու ամենտեղ կա։ Ինձ որ ասում են Հայաստանում փող չկա, ասում չկա տենց բան։ Միշտ կա ու շատ կա փող։ Ուղղակի նույն մեր խնդիրը այն է, որ ոնց է դա ծախսվում, ոնց է դա տնօրինվում, ում ձեռքում է այդ փողը։ Ստեղա խնդիրը, բայց Դրատիվնես վստահության խնդիրը, թե ամեն առումով, եթե խոսենք բարեգործության ոլորտ, վստահություն, հաշվետվողականություն, թափանցիկություն, եթե խոսենք մեծ իմաստով, լայն իմաստով կառավարում, այնտեղ փողերի մխսում եւ այլն, բայց գումար միշտ կա։ Հիմա հիմնադրամը փակվի որտեղ է, ինչի համար է ֆոնդ հայտայտելու։ Քո կարծիքով կարիքը չկա։ Կա, հարցնում եմ ինչի։ Իրականում նախ դեռ չգիտեմ ոնց կլինի, ինչ կլինի, բայց նայ բարեգործության մեջ ոնց որ երկու ուղղություն կա, հա, մեկը երբ որ խնդիրներ են, որ պարտադիր պետք է լուծվեն, եւ կա ոնց որ բարեգործության ձև, որ պետք է ուղղակի բարելավես կյանքի որակ եւ այլն։ Ես արդեն վերջերս երկար տարիներ արդեն աշխատում եմ այդ երկրորդ կոմպոնենտի վրա, այսինքն կրթություն ու զարգացում։ Սոցիալական ծրագրերը ես արդեն վաղուց չեմ անում։ Բարեգործություն եւ սոցիալական ձեռներեցություն տենց ինչ որ սահմանում էլ կա, չէ՞։ Հա, սոցիալական ձեռներեցությունը ես երբ որ աշխատում էի դեռ հիմնադրամում, իմ վերջի ոնց որ այսպես ասած full time աշխատանքը եղել է հենց այդ պաշտոնը, երբ որ ես ղեկավարում էի սոցիալական ձեռներեցություն ծրագիրը։ Այդ որ հիմնադրամը։ Եվրասիա համագործակցություն հիմնադրամ, հա։ Իրականում այն ժամանակ ես որ աշխատում էի միջազգային կառույց էր եւ հետո դարձավ տեղական կառույց։ Իմ ուղին ոնց որ շատ պատահական է ստացվել, որ ես հայտնվել եմ բարեգործություն, ֆոնդ հայտայթում եւ այլն, որովհետեւ չիրեմ հետաքրքիր է այս մասը։ Հետաքրքիր է կլանված լսում ենք։
Ես առաջին մասնագիտությամբ միջազգայնագետ եմ, ավարտել եմ ԵՊՀ-ի միջազգային հարաբերությունները, այն ժամանակ այդ 90-ականների վերջ ամենահայտնի, Մենք էլ ենք այդ ժամանակ ավարտել։ Ես միջազգային տնտեսական հարաբերություններ։ Դուք ավարտել եք, ես ընդունվել եմ 90-ականների Չէ, վերջ։ ինչ եմ ուզում ասել, մեր համար այդ ժամանակ ամենապրեստիժն էր, չէ՞, միջազգային տնտեսություն։ Այդ Դե դիվանագիտությունն է, չէ՞ վատեր։ Դե չխոսանք, ինչեր մել չունեցանք դիվան։ Հա, այո։ Մի խոսքով։ Դիվանագիտությունը շատ բարդ։ Իրան մի հատ հայկական բուհում չես կարա սովորես։ Լրիվ համաձայն եմ ու ես երբ որ սովորում էի, ամեն անգամ հիշում եմ հրապարակով որ անցնում էի, այն ժամանակ ԱԳՆ-ի շենքը հրապարակում էր։ Ասենց ինձ պատկերացնում էի արդեն որ այդ շենքում եմ, ես այդ շենք եմ մտնում եւ այլն, հետո պրակտիկա որ գնացի, իդեպ մեր ոնց որ այնպես էր որ կուրսի լավ գերազանցիկ սովորողներին տանում էին ԱԳՆ, ավելի վատ սովորողներին գուշակեք ազգային ժողով։ Ու ԱԳՆ-ում Что где когда и հարց կարելի։ Հա, չէ, լրիվ։ ԱԳՆ-ում ես բավականին լավ բաժնում էի, բավականին ակտիվ, հյուպատոսական բաժինը, որտեղ այնտեղ բաժիններ կար, որ ասենք ոչ մի գործ չկար անելու, բայց ես ինձ առաջարկեցին որ մնամ, ռեֆերենտ, հետո ինձ աճելու հնարավորություն, բայց ես այդ ժամանակ որոշեցի, որ ոչ միայն ես ԱԳՆ-ում չեմ մնա, ես ընդհանրապես պետական ոլորտ չեմ մտնելու։ Ինչու։ Ինձ համար երևի ամենախորթը այդ բյուրոկրատական վիճակն էր, այդ հիերարխիկ կառավարումը, այդ ստորադաս, վերադաս, չգիտեմ ինչ վիճակները ու ես հասկացա որ ոնց պետք է պետություն կառավարեն։ Չէ, ես կողմ եմ որ օրինակ նույն հիմա ես ունեմ մանկապարտեզ ու մանկապարտեզում ես ասում եմ դիսցիպլինա պետք է լինի, ինչ որ դիստանցիա պետք է լինի, թեկուզ որ երբեմն բողոքում են ինչի են ընկերով դիմում, ասում եմ դե որովհետև պետք է Բուժուրը որ սովորում էր մանկապարտեզում գնում էր մանկապարտեզ, իրանց մոտ ընկեր չկար։ Անունով էին դիմում։ Բայց ընկերը լավ բառ է։ Ընկերը, ասենք։ Չէ, եթե դիստանցիա ես առաջացնում, ինչ կապ ունի ընկեր կասես, տիկին կասես, ինչ կապ։ Չէ, ուզում եմ ասեմ, նայ, նույն մենեջմենթի մեջ ես կողմ եմ այդ դրան, բայց չեմ կարող բացատրեմ ինչն էր, բայց ուրիշ էր, շատ տարբեր էր, ասենք այդ անառողջ մթնոլորտը դու զգում էիր, որ Հարցն է, որ բյուրոկրատիան ինքը իրանով վատ բան չի կամ վատ բառ չի, ուղղակի բյուրոկրատիա, որ ասում ենք, սովորաբար նկատի ունենք անարդյունավետ ինչ-որ մի բան, որը այս չափից ավելի շատ պրոցեդուրաներ ունի բյուրոկրատական, որտեղ բյուրոկրատիա չլինի, քաոս կլինի։ Համաձայն եմ, բայց օրինակ ինձ համար էլ, ասենք, սենյակում նստած են, օրինակ, ասենք 6 անձ ռեալ 2 անձի գործ անում, բայց այդ այն որ ասում եմ իմիտացիա բուրնեդիայի դերնեստի, բայց մի խոսքով ես հասկացա, որ ես չեմ ուզում պետական ոլորտ ու ես որոշեցի, որ ես պետք է գնամ միջազգային կառույց։ Ընդունվեցի միջազգային կառույցում դե բյուրոկրատիա չկա։ Այդ կարգի չէ։ Օրինակ նայ իմ տնօրենը ես ընդունվել եմ ամենացածր պաշտոնից ադմինիստրատիվ օգնական եւ իմ տնօրենը, որը իմ հենց սուպերվայզերն էր, ինքը գալիս էր, եթե ինքը թուղթ ուներ պատճենահանելու, գալիս էր ինքն իրան անում էր, ինձ հետ շատ հարգալից, դուքով, մենք անունով էինք խոսում, բայց դուքով եւ այսինքն այն որ sense դու իմ օգնականն ես, սուրճ պիտի դնես բան, այդ հայավարի բաները չկար։ Ու ինձ համար դա, չգիտեմ, այդ հարգանք այդ բանը մի քիչ ուրիշ մակարդակ էր։ Հիմա դու գիտես ինչ ես ասում, իրականում բյուրոկրատիայի հարցը չի, միջանձնային հարաբերությունների մասին է խոսքը գնում, ինչպես են կառուցված։ ԱԳՆ-ում փաստացի միջանձնային հարաբերությունները լավ չէին ամենայն հավանականությամբ կառուցված, քեզ դուր չէր գալիս։ Դու գնացիր մի կազմակերպություն, որտեղ որ այդ ավելի դու քեզ ավելի, չգիտեմ,
հարգալից միջավայրում զգացիր, որ մարդկանց անձնապես կապ չունի ինչ պաշտոն ունես, հարգանք վրա մի հատ բան հիշեցի, ասում է կանայք երբ սկսեցին մտնել աշխատաշուկա կամ երբ կնոջ բեռը սկսեց թեթևանալ, երբ որ հայտնագործեցին լվացքի մեքենան ու աման լվալու մեքենան, չէ՞, ասենք ժամանակը ազատվեց այն ինչի վրա ինձ ժամանակ էր ծախսում։ Հիմա այդ կոնտեքստում ոնց որ կոֆեի ապարատն է, ասենք ես էլ եմ ունեցել օգնական տարբերություն բոլորի իմ օգնականը տղա էր։ Բոլորը զարմանում են, ասում են, բայց ոչ կոֆե է պետք, որ ապարատ կա, որ մեզ կապսուլա չէ։ Եթե մենակ սուրճն է հանենք, իմ ընկերուհին, իմ համակուրսեցին, այդ ընթացքում մտել էր ուրիշ նախարարություն, փոխնախարարի օգնական էր։ Մի օր տեսանք խոսում ենք, ես արդեն միջազգային կառույցում եմ ու ես հիացած եմ միջազգային կազմակերպության կորպորատիվ մշակույթով։ Ինքը ասում է, ոչ լավ, ասում է, իսկ իմ ղեկավարը, փոխնախարարը, ասում է, երկու օգնական ունի, որից մեկը ինքն էր, ասում է, մոտը մարդ է գալիս, ասում է, մեծ ուղարկում է, ասում է, ջերմուկ կբերեք, ու ասում է, նույնիսկ գումարը չի տալիս։ Հիմա ոնց մնաս այդ։ Ասում մենակ սուրճը չի, կարող սուրճի ապարատ լինի, բայց էլի այդ ոնց ասեմ, մի քիչ զուտ այդ կորպորատիվ մշակույթն է, որ պաշտոնական դիրքի չհարաշահում կամ բան։ Մի խոսքով, ինչ որ մի բան, որ ինձ զուր չեկավ, ես գնացի միջազգային կազմակերպություն, այնտեղ սկսեցի օգնականից, հետո դարձա ծրագրի արդեն օգնական, խորհրդատու եւ ծրագրի ղեկավար, այո։ 8 տարի աշխատեցի։ Մարինա Ազատյան ձեր մոտ էր, չէ՞։ Այվազյան։ Այվազյան։ Այո։ Դու հաստատ ACC-ից գիտես։ Ինքը իմ առաջի եւ վերջի ACC-ի դասախոսն է, որովհետեւ այդ մի առարկան ես գնացի հարկեր էր դասավանդում, մնացածին, երբ որ ես էի հանձնում սրանից 20 տարի առաջ, 20-ից ավել, խումբ չէր հավաքվում, որ մենք դասախոս եւ դասախումբ ունենայինք, արդյունքում ինքնուրույն եմ էլ այդ բոլորը պարապել, բայց Մարինային հիշում եմ։ Մարինան մինչ օրս աշխատում է, ու ես դրա համար 8 տարի աշխատեցի, դուրս եկա, որտեղ հասկացա, որ այլևս աճելու տեղ չունեմ, ու հասկացա, որ ես չեմ ուզում։ Աճելն ինչի համար է կարևոր։ Լճանը հակառակն է դա, ինչի համար։ Դա մարդիկ կան 25, 30, 35 տարի նույն կառույցում են աշխատում, առանձնապես ինչ որ զգալի առաջընթաց չունենալով։ Ես գիտեմ, մենք աշխատել ենք կառույցներում, որտեղ որ հարյուրավոր մարդիկ են աշխատում ու դրանցից մի մասը ընդհանրապես ամեն օր եկել է գործի նույն բանն արել, մոտավորապես կարող է 30 տարվա մեջ 2 հատ promotion ունեցել։ Շարունակում անել։ Գիտեմ, ես նույնիսկ որ հետո մտա Կարիտաս աշխատելու, Կարիտասում 25-ամյակներ արդեն, ու Կարիտասում մարդիկ կային, որ այդտենց 20-25 տարի, չէ։ Մի հատ C-ով էր, մի հատ K-ով էր, ինչ որ։ Հա, մեկը Բայց ինչ Կարիտաս էր, դելի բարեգործական, բարեսիրական հասարակական կազմակերպություն։ Ասենք մարդիկ կային, որ 20 տարուց ավել աշխատում էին, բայց այնտեղ մի քիչ ուրիշ էր, որովհետև գլխամասը Գյումրիում է, Գյումրիում շատ չկային հնարավորություններ, մարդիկ լավ աշխատանք ունեին, կոմֆորտ զոնան լավ էր, այնց մնացել էին։ Ես, չգիտեմ, ես դու Եվրասիայում կոմֆորտ զոնայի մեջ չէ՞, դրա համար Արոյի հարցը շարունակել։ Շատ կոմֆորտ զոնայի մեջ էի սկզբում, բայց հետո հասկացա, որ հետո չէ, հետո հասկացա, որ ես նյարդայնանում եմ, որովհետև ես 3-րդ բալիկիս էի արդեն ունեցել ու 2 ժամում աշխատանք անում էի, հետո նստած ասենք, չգիտեմ, մաստեր Մարգարիտա էի կարդում, ոչ։ Հա, բայց երեխես մեծանում էր։ Այո, երեխես մեծանում էր ու ես չէի տեսնում իր մեծանալը, շատ մենակ տարիով չի, դու տարիների մեջ նայած ինչ ես անում, եթե դու ամեն օր նույն բանն ես անում, շատ արագ ես ծանրանում, կարաս ավելի շուտ։ Կամ հակառակ սովորում ես ինքը դառնում է տենց ռեֆլեքս։ Դամազին, ուզում եմ Իրենայի մոտեցումը նույն կազմակերպությունում դիքը տարբեր բաներ անես։ Հա, ու իրականում շատ շոկ էր ինձ համար, երբ որ ես տենց որոշեցի, որ ես նույնիսկ TED Talk ունեմ այդ դրա վերաբերյալ, ոնց եմ ես ոնց որ որոշել, որ պետքա գնամ բիզնես ու կտրուկ եղավ։ TED Talk Կրիստինայի մոտ։ Հա։
Ինձ տենց է չկանչեց։ Ոայ ես կբարեխոսեմ։ Չէ, ուզում։ Չդիմացար։ Ինձ թվում է հիմա այս բարձից հետո գուցե քո հանրային խոսքը իրան դուր գա, արդեն հրավիրի։ Կարող է TikTok-ի համար այդքան հարմար կանդիդատ չեմ, չգիտեմ։ Չնայած շատ տարբեր են այդ TikTok-երը։ Հա, չէ, հաստատ հետաքրքիր թեմա կունենաս պատմելու։ Ինձ օրինակ ես երկու անգամ եմ եղել, առաջի անգամը խոսում էի հենց ոնց մարդը կարող է այդ կրիզիսային վիճակից դուրս գա։ Ինձ մոտ մի քիչ էլ նաև անձնական ընտանեկան ոնց որ բան եղավ, դժբախտություն, papas մահացավ, շատ ծանր տարա ու ինձ պետք էր մի բան, որ ես 24/7 ռեժիմով ընկղմվեի մի բանի մեջ, որ այդ դուրս գա այդ ամենից, որտեղ ես հասկանում եմ, որ ես վնասում եմ ոչ միայն ինձ, այլ նաև ընտանիքիս, ոնց որ ընտանիքս մեղավոր չէր, հա, դուժում էր։ Ու որոշեցի, որ ես պետքա բացեմ ինչ-որ տեղ, ինձ համար միշտ կարևոր է եղել կրթությունը եւ աստի ամենափոքր տարիքից սկսեմ։ Որոշեցի, որ պետքա բացեմ, հա, սկսվում զարգացման կենտրոն էր, հետո դարձավ մանկապարտեզ, հետո միավորեցինք ավելի մեծ ոնց որ մանկապարտեզ դարձանք, հիմա նաև խաղեր ենք արտադրում ու այդ որ ասում ես կոմֆորտ զոնան, առաջի շոկս հիշում եմ, երբ որ միշտ ոնց որ սովոր ես, որ անկախ նրանից դու գիրք ես կարդում, թե գրանտ ես գրում, վերջում աշխատավարձդ հաշվիդ նստած է ու դու հայտնվել ես ոնց որ մի իրավիճակում, որ ամիսը վերջացել է, դու հերիք չաշխատավարձ չես ստացել, դու մի հատ է պիտի վարձակալության գումար տաս, թիմի վճար տաս ու այդ շատ շոկ էր։ Այդ իսկական sense որ սառը ցնցող էր ու դու հասկանում ես, որ այս ինչի մեջ ես դու ընկե։ Բայց երբեք մի րոպե չեմ փոշմանել, որովհետև այդ էլ շատ լավ մեծ դպրոց էր ինձ համար ու մանավանդ որպես խորհրդատու հետո շատ ավելի օգնեց։ Խորհրդատու հետո դարավ, թե՞։ Հա, ու երբ որ գնացի լրիվ ոնց որ բիզնես, ՀԿ-ից գնացի բիզնես, ինձ սկսեցին ամեն դեպքում գրել իմ գրանտիները։ Ու այսինքն այնտեղ ես եղել եմ որպես դոնոր, չնայած վերջում արդեն տեղական որ դարձանք, սկսեցինք մենք էլ դիմել տարբեր մեծ ինստիտուցիոնալ դոնորների, ոնց որ մենք գրում էինք ծրագիր, ստանում էինք գումար մեծ դոնորներից, տալիս էինք փոքր դրամաշնորհներ մյուս կազմակերպությունների։ Միկրոֆինանս էր։ Հա, առանց վարկի։ այդքան միկրո էլ չէր, ավելի խոշորել էինք տալիս, դրանց մինչև 50-100,000 նույնիսկ։ Ու ինձ այդ շատ օգնեց, որ հետո երբ որ ես որոշեցի, որ ֆոնդ հայտարարման մասնագետ դառնամ, ոնց որ ամենաշատ օգնեց, որ ես դոնոր եմ աշխատել, որտեղ երբ որ դու աշխատել ես դոնոր, դու հասկանում ես դոնորի հոգեբանությունը, դու հստակ գիտես ինքը գիտես որտեղ սխմես։ Այո, ինչի վրա ուշադրություն կդարձնի, ինչը չես կարող երբեք խաբես, որտեղ ինքը կհասկանա, մի խոսքով։ Ու սկսեցին իմ այդ հին ոնց որ դրամաշնորհառու կազմակերպություններից դիմել, միշտ աջակցում էին մարդկանց կամավոր հիմունքով եւ այլն, ինչ որ մարդիկ կային, որ արդեն ոնց որ ամաչեցին անընդհատ դիմել, ասեցին իսկ ով է ոնց որ ֆինանսական բան կոնտրակտով եւ այլն, սկսեցի այդ ձևով աշխատել հետները, արդեն հետո Կարիտասը հրավիրեց աշխատանքի, ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, Եվրոպական խորհուրդը որպես արդեն դասընթացավար կոնսուլտանտ բան ու որոշեցի, որ պետքա գնամ սովորեմ եւ երկրորդ մասնագիտությունս Անգլիայում։ Ու անցած օրը ես պարզի ոդքասթներն էին նայում, որ Հյուրը ձեր անին, որ պատմում էր 33 տարեկանում վերջին։ Հա, վերջինը, որ 33 տարեկանում որոշել է նոր մասնագիտություն, ես 43-ում եմ դիպլոմը ստացել։ Ու այդ մի ուրիշ հաճելի պահ էր, էլի տղայիս հետ գնացինք Անգլիա, ոնց որ ինքն էլ տեսնի այդ զգա այդ ամենը։ Տարի առաջ եմ գնացել կնոջս հետ իր դիպլոմը ստանալու։ Ու շատ ավելի, որ մեծ տարիքում են երեխա ունենում, այդ լրիվ նույն զգացումն է, որ Ֆինանսիա էքզեկյուտիվ ծրագիր էր, բայց Հա, իմը բան էր, philanthropic studies, fundraising, մագիստրատուրա,
մագիստրոսի կոչում, որովհետև ես ոնց որ հասկացա, որ ինձ անդադ հրավիրում են փորձի հիման վրա, բայց Հայաստանի շուկան այսքան է, փորձը ինչքան է դու փորձառու լինես, միևնույնն է պետքա այնց ավելի լուրջ հիմք, թեպետև հետո երբ որ աշխարհի տարբեր կողմերից ոնց որ հավաքված ուսանողների հետ ու մասնագետների հետ էի սովորում, հասկացա, որ Հայաստանի մասնագետները եւի շատ ավելի ուժեղ են, որովհետեւ երբ որ նայում ես, որ իրենց թիմերը, ասենք, fundraising-ի թիմերը մինիմումը 10 մարդ են։ Հա, այսինքն մեկը իրանց թիմում գրում է միայն ծրագիր։ Մեկը աշխատում է, չէ, աշխատում է մենակ մեծ դոնորի հետ։ Այն մյուսը մենակ ասենք event-ա կազմակերպում։ Իսկ մենք անում ենք ամեն ինչ։ Սովորել ստացիոնար է, գնալ գալով։ Չէ, հեռահար է եղել, հետո վերջում գնալ գալ կար, բայց կարող էիր նաև չգնայր։ Ես այնց չստացվեց ծանրաբեռնվածանց։ Իսկ այդ բիզնեսի հետ կապված մի հատ հարց տամ, ինչ որ դժվարություն զգացել ես որպես կին։ Բացարձակ։ Այդ հարցը ինձ միշտ տալիս են, ես ասում Ես վերջերս իմ ուսանողներից էր եկել մոտես ու ասում էր ես անընդհատ զգում եմ, ասենք ինքը բավականին ուժեղ աղջիկ կա ու ասում էր ես զգում եմ որ մարդիկ քեզ ուղղակի տենց բնազդաբար են նույն բանը ասենք տղամարդուց տղայից ուրիշ ձև են ակնկալում աղջկանից ուրիշ այդ հարցը տենց մնաց մոտս ասի քեզ տամ ես չգիտեմ ես երևի այն հաջողակ մարդկանցից եմ որ ինձ երբեք տենց օրինակ որ ասում են նույնիսկ բռնության մասին որ խոսում են, ես չէի պատկերացնում որ կա բռնություն։ Բայց մենք տենց խնդիր ունենք մեր հասարակությունում։ Ունենք, երբ որ ես աշխատեցի Կայտասում ու ես աշխատում էի ոնց որ ֆոնդ հայթայթում էի անում երեխաների եւ տարեցների համար, երեխաները հիմնականում կյանքի ծանր պայմաններում հայտնված երեխաներն էին, մանավանդ օրինակ Գեղարքունիք Լորի, Շիրակ, շատ են։ Գեղարքունիքը ինձ համար ուղղակի չգիտեմ ինչ էր։ Մի քանի դար։ Հա, ասենք համարյա Օսվենցիմի բաներից էլի, այնտենց շատ լուրջ բաներ կային, շատ։ Հետո այդ խոպան ասվածը ես դրանից հետո ատեցի այդ խոպան երևույթը, որտեղ որ տեսնում ես, ասենք ընտանիքները օրգանիկ ձևով փլուզվում են, օրգանիկ բան իմաստով էլի, այսինքն sense իրանց թվում է որ կա ընտանիք, բայց ինքնաբերաբար այդ չկա արդեն։ Փլուզված է, երեխեքը առանց հայր են մեծանում, տարին մեկ ասենք չգիտեմ, մի հատ ինչ որ մի նվեր են ստանում, հեռախոս են առնում։ 2 սերունդ առաջ դա լրիվ նորմա էր։ Այդ այսօր նորմա չի։ Ես չեմ ասում այն ժամանակ ճիշտ էր։ Խոսքը գնում է նորմայի մասին, հասարակությունը ոնց էր ընկալում։ 2 սերունդ առաջ ես շատ լավ հիշում եմ խոսակցությունը երբ ես փոքր էի, մերոնց իմ տատիկ պապիկ կողմից ջավախքից են ու այդ խոփանը լրիվ նորմալիզացված երևույթ է։ Ջավախքում աշխատանք չկա այդ։ Ամուսնանում գնում է 80-ականների մասն է խոսքը գնում։ Ինքնատուն նորմա էր։ Այդպես լինելը ընդունված էր, ոչ մեկ չէր մտածում, որ ընտանիքը փլուզվում է, երեխեքը հորը չեն տեսնում, տարին 2 անգամ են տեսնում, իսկ հիմա հասարակությունը փոխվել է, հասարակության արժեքային համակարգն է փոխվել, դրա համար մենք խոսում ենք դրա մասին, որ դա արդեն նորմա չի։ Ճիշտ ես ասում, բայց նայ ընտանիքը օրգանիկ ձևով փլուզվում է։ Հա, բայց նայ, օրինակ այն սերունդները նաև ապրել են տոհմերով, գերդաստանով։ Երբ որ օրինակ պապան բացակայել է, բայց պապիկն ա եղել, չգիտեմ, հոպարն ա եղել եւ այլն հորիղբայր։ Այդ մի քիչ ուրիշ էր, հա։ Հիմա չգիտեմ, մաքսիմում մամա, պապա, երեխա։ Նույնիսկ տատիկ պապիկի հետ կապ չունեն։ Ես օրինակ միշտ ասում եմ չգիտեմ, իմ երջանկությունը, որ ես ասում եմ, ես ինքնաբավ եմ, ես երջանիկ եմ, գալիս է երևի մանկությունից, որտեղ ես մեծացել եմ մեծ ընտանիքում, որտեղ նաև իմ մեծ բաբոն ա եղել, իմ պապայի տատիկը,
Այսինքն մենք sense շուտ պապիկս, տատիկս, պապայիս, տատիկը, հորաքույրներս, հորաքրոջս տղաները sense Գյումրիի սեփական տուն, հետևը բակում պապայիս հորեղբոր ընտանիքը, այսինքն այդ բանը դու այդքան չես զգում, բայց եթե մամա, պապան չկա, մաման ու մանավանդ հիմա այս հասարակության մեջ այս ինֆորմացիոն հոսքի եւ այլն հիմա շատ ավելի բարդ է ու կոնկրետ ես դեպքեր տեսա, որ շատ վատ էր։ Բայց բիզնեսի մասով ասեմ, որ վերադառնալով քո հարցին, ես օրինակ երբեք այդ չեմ տեսել, հակառակը մի բան է երևի ինձ օգնել է։ Դռներ են բացվում։ Այո, դռներ են բացվում։ Ես չգիտեմ, դրա համար որ ասում են ինչի եմ ասում, որտեվ նույն մենք որ օրինակ երկու բիզնես միավորեցինք եւ հասարակ օրինակ, հա, պետքա rebranding անեինք մեր, որտեվ անունը փոխվեց եւ այլն։ Դրա համար շնորհ ստացանք, որտեվ հիմնադիրը եւ տնօրենը կին էր։ Այսինքն ավելի շատ ծրագրեր կան կանանց համար, եթե նույնիսկ վարկեր կան կանանց համար։ Դրա համար են անում, չէ՞, որ ենթադրաբար կանայք հավասարացվեն պայմանները, որտեղ ենթադրաբար կանայք ունեն ավելի մեծ դժվարություններ ստանալու գումարներ, բիզնես առաջ տանել, դրա համար կան այդ ծրագրերը, ինչ որ Արոն ասում է։ Մեկը ասենք մեկը մյուսը ապացուցում է իրականում նույն գործի համար կանայք ավելի քիչ են վարձատրվում, քան տղամարդիկ, դից ինչ որ բան կա, չէ՞։ Դե այդ ամբողջ աշխարհում կա իրականում, բայց Հայաստանում նաև կա այդ մի քիչ կնամեծար բանը։ Էդ էլ ընդունենք էլի, օրինակ, եթե աշխարհում արդեն վաղուց չկա, որ կին տղամարդ գնացին կնոջ համար վճարել, բան, հայ, փոխվում է, հետա գալիս։ Չգիտեմ, օրինակ նույն ոստիկանը, որ ինձ կանգնացնում է, ես կին թե տղամարդ։ Տղամարդ։ Ես բան եմ, ասում եմ, ոյ կներեք, ես երևի սխալվեցի, էլ չի կրկնվի բանը, լավ ոչինչ, գնացեք։ Ամուսնուս օրինակ ճարաշահում։ Հա, բայց ուզում եմ ասեմ, ոնց ասեմ, այդ հարգանքը, այդ բանը կա, չգիտեմ, ես օրինակ միշտ ասում եմ, որ երբեք չեմ նկատել 10 տարի ես արդեն բիզնես ոլորտում եմ, 10-ից ավել, այսինքն 10 տարի մենակ այս բիզնեսն է, դրանից առաջ ուրիշ եմ ունեցել։ Ես չեմ զգացել, չգիտեմ։ Կարծում եմ, որ եթե ունես Այդել թեմա կա, ղեկավարների մեջ կանայք քիչ են, այդպես ինչ որ հիմա շարժումներ կա, խորհուրդներում են փորձում ավելի շատ ներկայացնել։ Պարտադրաբար Նու դրսում պարտադրաբար քվոտա, որ երկրներ կար, կարծեմ Նորվեգիայում քվոտա մցրեցին, բայց ես նկատի ունեմ Հայաստանում խոսակցություն էլի։ Արի ջան, այդտեղ նաև հարցը, արդյոք կինը ուզում է թե չէ։ Այդ մեծ պատասխանատվության տակ մտնի։ Օրինակ, չգիտեմ, ես մտածում որ նաև կանայք են չեն։ Մի քիչ է այդ ամեն ինչի մեջ ինչ որ արհեստական էլեմենտ է տեսնում։ Հա, որովհետև եթե օրինակ կանայք կան, այտենց իրանք ուզում են, բայց տարբեր են մարդիկ։ Հիմա տղամարդկանց մեջ էլի կա, որ պատասխանատվություն չեն ուզում։ Համաձայն, եթե անկեղծ ես օրինակ, քանի որ արդեն 2005 թվից, հա, 20 տարի այս ոլորտի մեջ եմ, շատ ծրագրեր նույն դոնորական ես դեմ էի, որտեվ ասենք այդ արհեստական կանանց հզորացում, չգիտեմ, սխալ բան է։ Այսինքն օրինակ ես կանեի ընտանիքի հզորացում, քան կանանց հզորացում, որտեվ դա էլ գալիս է ուրիշ խնդիրների։ Հիմա մենք խոսում ենք տղամարդկանց, կանանց բռնություն եւ այլն, բայց ինչքան տղամարդիկ էլ ենթարկվում են հոգեբանական բռնության կանանց կողմից, ովքեր որ մի քիչ արդեն աշխատում են։ Հենց չի, թասիբ չունես։ Դե Էդ է ֆրազան։ Հա, բայց կոչենք հոգեբանական բռնություն, տղեկ պետք է դիմանան։ Այդ աղջիկները իրավունք ունեն չդիմանալու։ Նու, նկատում եմ դա կարծրատիպ է, ես ընդունում եմ քո ասածը, էլի, որ իրականում տղամարդկանց վրա Հայաստանում կա որոշակի ճնշում, որ իրանք պետք է լինեն հաջողակ, հավելյալ, համեմատաբար հավելյալ ճնշում, ու դա կարող է լինի հոգեբանական բռնություն, բայց դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Դե կանանց վրա էլ ուրիշ ճնշում կա։ Կանանց վրա էլ որ կանայք պետքա լինեն միշտ խնամված, միշտ Իսիկյանք չի էլի, ոնց որ մենք ճնշում է։
Տղամարդկանց վրա մի ճնշում այո, ասում է շուռը բոլոր մարդկանց վրա ազդում է 220 կիլոգրամ մթնոլորտի սյունը, բայց ասում է իմ վրա շատ ավելի շատ է ազդում։ 100%։ Բայց չգիտեմ, Այսինքն բիզնեսի առումով դու որոշակիորեն Երևանում մտածում ես չենք տեսնում։ նույնիսկ մարզերում Գյումրիում առավել եւս։ Բայց Գյումրին ավելի ավանդապաշտ։ Ավանդապաշտ, բայց շատ գյումրեցիները շատ ավելի տնամեծար են։ Փաստի մեր գյումրեցի։ Մեր մոտ matriarchat են ինձ։ Ես գիտեմ։ Ինքը ձևական patriarchat-ը, բայց իրական matriarchat-ը։ Գիտեմ ով է տան կարևոր հարց։ Չգիտեմ, ես կարող եմ երբեմն խոսում եմ ու ասում եմ, դե դու չէ, բայց մյուսը, գուցե եւ, բայց իրականում կանանց դերը շատ է, ես թե բիզնեսում, թե օրինակ հասարակ բան ասեմ, մեր հիմնադրամի 98%-ը դոնորների, բարերարների կանայք են։ Ասենք 4099։ Մենք նույնիսկ հիմա ունենք արդեն շարք կանայք հանուն կրթության, որտեղ շատ լավ աշխատում է, հիմա հաջորդը պետքա լինի նույնիսկ Դոհայում, այնտեղ էլ հայ կանայք են ավելի շատ, որտեղ կանայք շատ ավելի հոգատար են։ Ոնց անենք տղամարդիկ էլ հոգատար լինեն։ Ուզում են կանենք, բայց դե որ անունը դրել եք կանայք հանուն կրթության։ Բայց ինքնաբերաբար դա ստացվեց, Արա ջան։ Մենք սկզբում միշտ տղամարդկանց հրավիրում էինք, տղամարդկանց քաջալերում էինք, որպեսզի օրինակ, չգիտեմ, ունենք շատ լավ ծրագիր, դարձիր բարեկամ։ Ամեն ամիս վճարելով 4090 դրամ։ Օրինակ ես հիմա չգիտեմ, ես հիմա դուրս կգամ, դուք կշարունակեք այդ դառնալ 4090 դրամ ու ամեն ամիս կտակ 4090, թե մեր հեռուստադիտողներից օրինակ կանայք կմիանան։ Այդ է հարցը։ Տղամարդիկ այդքան հետևողական չեն այդպես բաներին։ Կանայք շատ ավելի։ Իրանք եւ սենտիմենտալ են, եւ զգայուն են, եւ հետևողական են։ Կին ունենք, որ գրումը այս վերջի մի երկու ամիսը ոնց որ իմ գումարից չի հասել, բայց տղամարդիկ չգնաց գումարը, մոռացան կգնան։ Չգիտեմ, մի քիչ այդ բանը կա էլի, ու աշխարհում է տենց, ամբողջ աշխարհում, եթե նայես, նախ բարեգործության մասով եթե ասեմ, նույն Ամերիկայում 83%-ը անհատներ են, բարեգործություն անողների։ Այդ ինչի համար է կարևոր։ Կարևոր, շատ կարևոր, որովհետեւ ինչով է կարևոր բարեգործությունը։ Ոնց անենք, որ մեր մոտ էլ մարդիկ դա ավելի շատ։ Նախ սկսենք նրանից, որ բարեգործությունը ոնց է, որ առողջապահությունը, չգիտեմ, կրթությունը, օրենսդրությունը մարդու կյանքի անմիջապես ազդում է, չէ՞, մարդու վրա։ Նույնը բարեգործությունն է, բայց ոչ ոք դա լուրջ չի, ոնց որ վերաբերվում ու դրան շատ լրջություն չեն տալիս, բայց կյանքում այնքան բաներ կա, հոգեբանական առողջության համար Նաև, բայց ես ասում եմ զուտ այն կյանքի որակ փոխող բաներ, որ ստեղծվել են հենց բարեգործության շնորհիվ։ Օրինակներ բերեմ, որ պատկերացնեք, հա, ասենք նույն օրինակ Ամերիկայում Էնդրյու Կարնեգին 1900-ականների սկզբին ստեղծեց առաջին հանրային գրադարանները, որպեսզի մարդիկ բոլորը ունենային հնարավորություն օգտվել գրադարաններից, որտեղ այն ժամանակ էլիտաները մենակ ունեին լավ գրականություն ու օգտվում էին դրանից։ Բայց ինչի ստեղծեցինք։ Որտեղ ինքը հեռատես մարդ էր, ինքը ֆիլանտրոպ էր ու ինքը բավականին տենց գիշատիչ բիզնեսմեն է եղել, ավել նրա ձեռից բիզնեսներ է խլել։ Երբ որ իր US Steel-ը IPO-ի տարան մեծացրեցին $1 միլիարդ կարծեմ կապիտալիզացիայով առաջի ամերիկյան ընկերությունները այգին քեշ եկավ մոտ ինքն էլ արդեն մեծ էր նստեց մի հատ բան գրեց գիրքը իր գիրք չէ աշխատնու կարճ ավելի հոդված գրեց gospel հա gospel of wealth են ասում թե հարուստ մարդը պետք է փողերը հետը չտանի այսինքն ինքը կյանքի բավականին ոնց որ հասուն, եթե չասենք մայրամուտի մոտ էր ու հենց այդ փողը ընկավ ձեռը սկսեց այո գրադարաններ, համալսարաններ,
պատերազմի մասնակիցներին օգնել եւ այլն, Դա այսինքն բաներ արեց։ ծրագրեր արել։ Բացի այսօր Ամերիկայի ամենահարուստ մարդկանց, Ամերիկայի միլիարդատերերի մոտ կա պայմանավորվածություն, չգիտեմ, Դե Կարնեգին է ոնց որ դրա մեթոդական հիմքը դրել 98%-ը Warren Buffett-ը 98%-ը իրենց ունեցվածքի իրանք տալու են բարեգործության։ Հիմա հարց արդյոք դա դու ուղղակի քո եսն ես ուզում շոյես, մինչև, չգիտեմ, մահանալը դու գալեշկա թողես, անունը թողնես։ Իրանց հասկանում, իրանք միլիարդներ են թողելու, իրանց անունը մնալու է։ Այն մարդը, որ 4090-ը փոխանցում, ինքը ինչ է մտածում։ Ինքը մտածում է, որ ինքը հասարակություն է փոխում, որտեղ այսօրվա ներդրումը կրթության մեջ, եթե մենք ունենք բարեկիրթ հասարակություն, մենք այդ այնց վաղը մյուսօր 10 տարի հետո մենք դժվար թե խոսենք օրինակ բռնության մասին, հա, օրինակ բերեմ, հասարակ օրինակ, մեր ուսանողներից մեկը Չինարի գյուղից էր, արդեն ավարտեց կարմիր դիպլոմով, ինքը երբեք չէր եղել դասական երաժշտության համերգի։ Մեր հիմնադրամի միջոցով ինքը եկավ առաջին անգամ մասնակցեց դասական երաժշտության։ Չէր եղել ընդհանրապես օպերայի ու շենքում Մարիամ Խաչատրյան համերգասերում։ Հետո ինքը սկսեց հաճախել պարբերաբար։ Այնուհետև մի օր գրեց, ասեց կարող եմ ընկերուս հետ գալ։ Ըստ իհարկե կա, սկսեց ընկերու հետ հաճախել։ Վաղը մյուս օր ես վստահ եմ, որ ինքը իր երեխային կտանի դասական ու փոխվում է մշակույթ ու այդ ձևով մարդիկ սկսում են ավելի կրթվել, բարեկիրթ դառնալ։ Կրթությունը շատ ավելի բարդ թեմա է։ Համաձայն եմ։ Ինչ են սովորում, այսօր ինչ են սովորացնում, արդյոք զուտ այդ ակադեմիական գիտելիքը բավարար է, թե դու կրթությունը պետք է համեմես շատ ավելի խորը արժեքային եւ ինքնության հետ կապված թեմաներով, որտեղ ամենտեղ էլ աշխարհում, ասենք այդ վարչակարգերում նայում ես կրթված մարդիկ են, բայց աշխարհի տարբեր ծայրերում պատերազմներ են բանանում։ Հիմա նայում ես Եվրոպան, ասենք այդ Ուկրաինայում չի ուզում վերջանա պատերազմը, ամեն ինչ անում են, որ շարունակեն զոհվել, որ չգիտես, իրեմ իրանք ինչ օրակարգ ունեն, բայց վստահ եմ այդ բոլորը կրթված եվրոպական լավ համալսարաններ սովորած մարդիկ են, էլի։ Համաձայն եմ, այդ կա, բայց ընդհանուր առմամբ, եթե նայենք օրինակ, ասենք, չգիտեմ, այս վերջերս բանն էի կարդում Ռուբեն Վարդանյանի գիրքը Արա Թադևոսյանը, որ գրել էր, դեռ ասում է իրականում բարի մարդիկ ավելի շատ են մեկը, քան չարերը, հա։ Այսինքն, բայց բարեգործության մասով ես օրինակ նույնիսկ հիմա մտածում եմ ինչ-որ շարք սկսեմ երեխաների հետ։ Նույնիսկ մտածում եմ գիրք գրեմ, ամենափոքր տարիքից, որ ես ուզում եմ երեխեքի հետ խոսել անդադ ու բացատրել, որ բարեգործությունը պարտադիր չի, որ դու մեծանաս, գումար ունենաս կամ առավել եւս շատ գումար ունենաս, որ կարողանաս բարեգործությամբ զբաղվել, հա, դու ցանկացած օր, ցանկացած բայի դու կարող ես բարի գործես ու ուղղակի պետքա այդ հասկանաս ոնց դա անես։ Նույնիսկ եթե դու վնաս չտաս բնությանը, օրինակ, հա, դու արդեն իսկ ինչ որ չափով բարի գործ ես արել։ Բայց բարեգործության օրինակները, երբ որ նայում ենք, նույն կրթական մասով, հա, հիմնական նույն գյուտերը, նույն շատ բաների ինսուլինի օրինակ հետազոտությունը, պոլիոմիելիտ, որ ստանում են դրա հետազոտությունը, ամեն ինչի հիմքում եղել է բարեգործությունը, այսինքն ինչ-որ կազմակերպություններ հետազոտությունների ֆինանսավորում են տվել գիտնականներին, սկսել են աշխատել, ինչ-որ բան ստեղծվել է։ Ու բարեգործության ոնց որ մշակույթը գնալով Հայաստանում քիչ-քիչ զարգանում է։ Ու ես միշտ ասում եմ, որ կարևոր չի ինչքան ես դու տալիս, որովհետև միշտ բերում եմ բանի օրինակը Նյու Յորքի ազատության արձանը։ Ազատության արձանը 1880-ական թվականներին, որ նվեր են ստացել Ֆրանսիայից։ Մարկիզ Լաֆայետ։ Պատվանդան չի ունեցել, բայց պատվանդանը նույնքան թանկարժեք է եղել, ինչքան որ այդ արձանը։
ու սկսել են դրամահավաք անել եւ այլն, սկզբում քիչ, ասենք այդ ժամանակ Էդիսոնն ինչ-որ գումար տվել, չգիտեմ Vanderbilt բան, տենց ֆիլանտրոպներ, բայց Պուլիցերը, ժուրնալիստը, դրել է մի հատ ինքը ղեկավարել է, այսինքն խմբագիրն է եղել The World 30, գրել է, որ ժողովուրդ մենք չպետք է սպասենք, որ միլիոնատերերը մեզ օգնեն, մենք պետք է բոլորս միանանք ու գումար հավաքենք պատվանդանի համար։ Ու դա համարվում է Ամերիկայի առաջին տենց մեծ զանգվածային crowdfunding-ը, այո, դրամահավաքը, երբ որ ֆինանսիստը գիտեք, ասենք պատկերացրեք 1885 տենց 86 թվականներին իրանք հավաքել են $100,000, բայց այդ գումարը տվել է 120,000 մարդ։ Ու ոնց է արել Պուլիցերը, գումարը 5 ցենտ, 20 ցենտ, 10 ցենտ, բոլորի անունները գրվել է, անկախ նրանից, այսինքն չկա մեծ ու փոքր դոնոր։ Ցանկացած մարդ իր համար կարող է 5 ցենտը այդ օրվա հացն որտեղ է գրվել։ Իր թերթում ամեն օր ինքը թերթում ոնց որ հաշվետվողականություն է 5 ամիս է տևել այդ արշավը ու վերջում ինքը հրապարակել է ու տենց էլ ոնց որ այդ ինչեymա պահպանվել է այդ բանը հրապարակումը որ 120,000 պատրիոտ հայրենասերների շնորհիվ ազատասերների այո եւ հայրենասերների շնորհիվ մենք հավաքագրեցինք ու սա լավագույն օրինակն է օրինակ ես միշտ որ իմ դասընթացներ եւ այլն անում եմ որ կարևոր չի դու ինչքան ես տալիս, կարևորը ցանկությունն է, որովհետև նույն պատերազմի ժամանակ մենք տեսանք, չէ, այդ օրինակ, որ մարդկան իր կովն էր մորթել վերջին, ինքը այդքան ուներ։ Մյուսի համար կարող է, չգիտեմ, $500,000 փող չլինի, բայց այդ մեկի համար 5,000 դրամը Իրինա ջան, բայց ես այդ քո պատմությունից ու ընդհանուր այս մեր խոսակցությունից ստանում հետեւյալ եզրակացությունը նպատակն է ավելի կարևոր Համաձայն եմ։ Այսինքն, եթե լինի նպատակ, որին մարդիկ արձագանքում են, բոլորը կուզենան դա անել։ Այսինքն, ստացվում որ այդ բարեգործությունը իրականում, որպեսզի process-ը տեղ ունենա, նպատակն է ամենակարևորը։ Նայ, եւ համաձայն եմ, եւ մի քիչ չէ, որովհետեւ մենք Օրինակ հայերս շատ լավ մոբիլիզացվում ենք, երբ որ ունենք արտակարգ իրավիճակ ու ցավոք սրտի մեզ մոտ է դա հաճախ է լինում, հա։ Մի անգամից ինձ խորնվում են իրար, այն վերջի հագուստը բանը կհանեն կտան։ Բայց խաղաղ պայմաններում մենք դեսակս թմրում ենք։ Մենք չենք հասկանում, որ մենք հիմա ունենք օրինակ, չգիտեմ, կարիք նույն օրինակ դրոն ստեղծող կազմակերպությունների, ինչիգամ կրթական, գիտահետազոտական եւ այլն, ինչ որ կառույցներին թեկուս գումար տանք, որ իրանք նույն հեռանկարային, ասենք, չգիտեմ, Աստված ոչ անի, ինչ որ մի պատերազմի համար արդեն նախապատրաստական աշխատանքներ տան։ Դա նաեւ գալիս է սոցիալական կարգավիճակից։ Եթե օրինակ նայում ես համաշխարհային ստատիստիկաները, Անգլիայում օրինակ 5-րդ տեղ ամեն 5-րդ անձը տալիս է գումար բնության պահպանման, կենդանիների պահպանման եւ այլն։ Մեր մոտ էլ հարցրու որ երրորդը։ Որովհետեւ ասենք մենք ունենք այնքան խնդիրներ, որ Բայց ինչ չի որ այդ բոլոր խնդիրների համար փող են տալիս ամեն 5-րդը։ Այդ հերիք չի չեն տալիս, մի հատ է եթե օրինակ նայենք բնություն, բնապահպանություն, այդ արդեն կլինի եսի մոր։ Հա, բայց դա մեկ վայրկյան։ Օրինակ պաշտպանությունը ենթադրաբար դա պետական ֆունկցիա է, պետության ֆունկցիա է։ Այսինքն ես վստահ եմ մեր բնակչության զգալի մեծամասնությունը պատրաստ է գումար տա, բայց սովորաբար ինքը մտածում է լավ, մեզանից հարկը վերցնում է, չէ՞ պետությունը, որպեսզի ինչ որ այդպիսի ծախսեր կատարի, չգիտեմ, նա պաշտպանության ուղղությամբ, դրոնների արտադրությունը, նմանատիպ բաներ։ Այսինքն ես մտածում եմ, որ բարեգործությունը ավելի շուտ այն սեկտորներն է վերաբերում, որտեղ որ պետական միջամտությունը այդքան շատ մեծ չէ, շատ ավելի քիչ է։ Եթե տենց չի ուղի ինձ։
Նա իրականում օրինակ քո ասացի հիման վրա հիշեցի Հնդկաստանի օրինակը։ Հնդկաստանը առաջի երկիրն էր, որ կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը դարձրեց պարտադիր մեծ բիզնեսների համար։ Այսինքն բիզնեսը եթե որոշակի շրջանառություն ունի, ինքը պարտավոր է 2% իր հասույթի տա որևէ ծրագրի։ Ես օրինակ շատ եմ հավանում այդ մոտեցումը, որտեղ Հնդկաստանը ասում է, որ մենք միլիարդանոց, հա, երկիր ենք, մենք չունենք այդքան ռեսուրս պետական, որ բոլոր խնդիրները լուծենք։ Բիզնեսները պարտավոր են մեզ օգնեն։ Բայց պետությունը այս դեպքում պետքա գոնե, եթե ինքը չի կարողանի նույն պաշտպանությունը, ինքը պետքա ճիշտ մեխանիզմ մշակի ու ճիշտ ուղղորդում անի։ Առնվազն չխանգարի։ Առնվազն չխանգարի, բայց մի հատ էլ փորձի խթանի նույն կորպորատիվ սոցիալական պատասխանատվություն այսօր որ խոսում ենք, էլի շատ Ինչով է դա տարբերվելու հարկից, այս էլ չեմ հասկանում։ Իսկ դա հավելյալ գումար է, որ վճարելու օրինակ բիզնեսը։ Դա հավելյալ եկամտից, քո եկամտից դու տալիս ես։ Որը հարկ է իրականում, այսինքն դու դա չես տալիս պետական բյուջե, այլ կոնկրետ ինչ-որ ծրագրի։ Տենց է ստացվում։ Բայց զուտ մեր տնտեսական տրամաբանությունից դա եւս մի հարկատեսակ, չէ՞։ Ինչով է դա տարբերվում։ Օրինակ 1000 դրամների հիմնադրամը, որ հիմա զինապահ է, ու ընդդիմադիրները կամ այն ժամանակ դիմադրողները ասում էին դուք ոնց որ հարկերից մի հատ առանձին գիծ եք վերցրել, գիտեմ, երակ եք վերցրել, որը կոնկրետ նպատակի համար, այսինքն ոչ թե պետությունն է հարկերի մեջից տրամադրում, այլ կոնկրետ աղբյուրը եւ դրա վերջնական կետը ֆիքսեցին մարտիկ օրենքով, որտեղ պետությունը դրան ու ժամանակը ցույց տվեց ինչքան պետք էր դա։ Հա, բայց այդ տրամաբանությամբ դու կարաս այդպես մեծ ցուցակ ունենաս ամեն մեկի համար առանձին դրոշման իշմա։ Իրականում բիզնեսմենին երևի նույնիսկ այդ ավելի լավ է, որովհետեւ ինքը ասում է լավ, ես ընդհանուր հարկեր եմ վճարում, կա ընդհանուր բյուջե, ինչ որ որոշակի բաժանում է գնում, այսքանը կրթությանն է գնում, այսքանը պաշտպանությունը, այսքանը առողջապահությունը, կարող է դրոշմանիչներով ավելի ճիշտ է, չգիտեմ, ես գիտեմ, որ 3000 ամիսը տալիս եմ առողջապահության, օրինակ եմ ասում։ Այդ corporate social responsibility այդ քո ասած երևույթը դա թափ է առնում ամբողջ աշխարհով, հա, ես տեսնում եմ այդ սոցիալական ձեռներեցության նաև մասին, որ դու խոսացիր, ինչ որ մասով դա նման է այդ ամեն ինչը։ Մի քիչ տարբեր է սոցիալական ձեռներեցությունը, երբ որ կա խնդիր, դու խնդրի հիման վրա ստեղծում ես քո բիզնեսը։ Այսինքն քո բիզնեսը պետքա լուծի կոնկրետ այդ խնդիրը։ Իսկ ԿՍՊ-ն, երբ որ դու արդեն բիզնես ես, դու ընտրում ես ինչ որ դու տեսնում ես, որ կա խնդիր, եւ դա պետքա բխի եւ քո շահերից եւ այդ ոնց որ հասարակական կամ չգիտեմ բնապահպանական, սոցիալական, որ լինի այդ հաղթել win-win situation-ը, որովհետեւ դու ընտրում ես ինչ որ մի ոլորտ, որ հասկանում ես, որ ենթադրենք կրթությունն ես ընտրում, որտեղ դու գիտես, որ դու այսօր կա կադրերի սով, ու եթե դու չկրթես սերունդներ, չունենաս որոշակի ներդրում, վաղը դու ես տառապելու։ Կամ, ասենք, չգիտեմ, նույն բնապահպանական հարցերով։ Իսկ ու ԿՍՊ-ի դեպքում դու կարող ես ինչ որ պահի չանես դա, որովհետև դու, չգիտեմ, սնանկ ես, իսկ ՍԴ-ն, եթե դու այդ խնդրով ես ստեղծել քո ձեռներեցությունը, անկախ նրանից դու ունես չունես, դու պետք է շարունակես։ Ստանալու նպատակի փոխարեն կոնկրետ խնդիրներ ունես լուծելու, բայց դու իրան մեթոդիկ ոնց որ բիզնեսի վերաբերվես, բայց ոչ փող աշխատելու նպատակով, չէ՞։ 50-50 դու պետքա եւ գումար աշխատես, պետքա լինի ոնց որ եկամտաբեր, բայց պետքա այդ իսկ ինքը կայուն հիմքերի վրա ենթադրվում դնել։ Հա, ու քո եկամտի ոնց որ մի մասը պետքա անպայման այդ խնդիրը լուծի։ Դե որ կաֆե են բացում, պատասխանատվություն մարդիկ կոֆե են ուզում խմել, այդ հարցը լուծում են, հա։ Մի քիչ Հայաստանում ՍԴ-ն շատ լղոզված է, որտեղ չունենք օրենք։ Երկրներ կան, որ իրանք հստակ ունեն ոնց են բնորոշում, հա, ՍԴ-ն։ Հայաստանում չկա։ Հայաստանում
մի հատ բարեգործական օրենք կա, հիմա այդ էլ ես այդ ջատագովների խմբում եմ, որ ուզում ենք ոնց որ մի քիչ փոփոխություններ անենք, այդ թվում նույն ԿՍՊ-ի վերաբերյալ մի քիչ բան առավելություններ, որտեվ պետքա պետությունը նաև առավել արտոնություններ տա։ Մեզ մոտ չկա, բարեգործականն էլ չկա, չէ՞։ Մեր մոտ բարեգործականը 0.25%-ը Այդ ինչ նշանակում։ այդ ընդհանուր շրջանառությունից։ այդ Դրանից ավել որ անես ծախս չի համարվում։ Այսինքն կարող ես ծախս համարել մինչև 0.25%-ը։ Չէ, դու եթե տարվա ընթացքում արել ես նվիրատվություն, օրինակ գրադարանների, դպրոցների ցանկը կա, ընդհանուր շահույթիդ կարծեմ 0.25%-ը պետությունը քեզ վերադարձնում է։ Բայց Ամերիկայում օրինակ, ասենք կամ արևմտյան երկրներում շատ բարձր է։ Ունդեղ ոնց է արևմտյան երկրներում եւ անհատը կարող է հետ ստանա, եթե նվիրատվություն է արել։ Ես չկան գիտեի, քո հարկային բեռից նվազեցում է տեղի ունենում, չէ՞։ Հա, տարվա կտրվածքով, օրինակ Իսպանիայինն էր կարծեմ, որ իրանք առաջի donation-ը եթե $150 չի գերազանցում, նույնիսկ մինչև 80%-ը կարող է հարկիդ հետ ստանաս։ Բայց հետո հաջորդիվ մանավանդ եթե արդեն շատանում է վճարումը, գումարը արդեն քչանում է։ Իսկ խրախուսում են փոքր նվիրատվությունները։ Խրախուսում են, որ գոնե դու սկսես, այսինքն որտեվ այդ առաջինն է վերաբերում, հետո բայց այդ խրախուսական բաները շատ կարևոր է։ Թեպետև երբ որ ես իմ թեզն էի գրում, այնքան հետաքրքիր ես հարցում արեցի Հայաստանում, հայաստանյան բիզնես ոլորտում ու այստեղ շատ բիզնեսներ օրինակ նախընտրում էին ավելի շատ ոչ թե այդ տոկոսի բարձրացումը, որ օրինակ 0.25-ը դառնա 1 կամ 2%, այլ ավելի շատ իրանց կարևոր էր այդ ճանաչումը, recognition ասվածը, ու դրա համար մենք անցած տարի ես նաև որ իմանան, որ իրանք են պալատում։ Միջազգային առևտրային պալատի փոխնախագահն եմ խորհրդի ու ես ոնց որ իմ գաղափարներ կարողացանք միջազգային առևտրի մեջ գրասենյակից որոշակի փոքր գումար ստանալ, գրանտ ու կազմակերպեցինք առաջին Հայաստանում առաջին ԿՍՊ մրցանակաբաշխությունը։ Իդեպ Արադ բանկը դարձավ բան մեծ անկերությունների մեջ հա ամենակորպորատիվ սոցիալապես պատասխանատու ընկերությունը, բայց ուզում ասեմ դա կարևոր է, այսինքն մարդիկ այ որ դու ասեցիր էգոն շոյել եւ այլն, տենց հետազոտություն կա, Pamela Wipking-ն է արել, ինքը տենց 8 մեխանիզմ է տալիս բարեգործության, թե ում համար ինչն է շարժիչ ուժ, որտեղ մեկի համար ազդեցությունն է կարևոր, օրինակ նույն հիմա համարվում է, որ այս վերջի սերնդների, հա, Z, ալֆա, չգիտեմ ինչ այդ սերունդների համար շատ կարևոր ազդեցություն է, ինքը գումարը երբ որ տալիս ասում է ինչ է դրանից գալու, հա, նախկինում ավելի այդ բումերների սերունդը իրանք նախընտրել են այդ որ գնան մեծ ընթրիքներ, փողկապներով նստեն, իրանց համար այդ էգոյի պահն է կարևոր։ Մարդիկ կան ալտրուիզմն է իրանց համար կարևոր, մարդիկ կան հենց նպատակն է կարևոր, մարդ կա մենակ համբավը, նույն ասենք իմ բիզնեսի համբավը լավ է, այսինքն մեխանիզմները տարբեր են։ Դրա համար դոնորի հետ էլ աշխատելը շատ նուրբ աշխատանք է, դու պետք է հասկանաս իր շարժարիթը, հա, ինչի բարագայում ինքը քեզ գումար կտա ու փորձես այդ ուղղությամբ իրան համոզել, այսպես ասած։ Բայց ես միշտ ունեմ այն համոզմունքով միշտ դասընթացներից ժամանակ ասում եմ, որ եթե դուք ոնց որ դոնորի հետ աշխատում եք, դուք պետքա դոնորին ցույց տաք, որ այն աշխատանքը ինչ որ դուք անում եք, դա այն է ինչ ինքը ուզում է անի, բայց չի կարող անի։ Ժամանակ չունի, ռեսուրս չունի, օրինակ նույն ասենք մեծ կազմակերպություններ, իրենք ուզում են ինչ-որ բան անեն, բայց իրենք չունեն ռեսուրս, չունեն հմտություն, չունեն այդ բանը։ Դրա համար իրանք ասում են, օքեյ, մենք կտանք, դուք արեք, դրանով մեր համբավն դասընթացներին ովքեր են գալիս։ Տարբեր
կան անհատներ, որ ուզում են օրինակ ավելի ոնց որ խորացնեն իրենց գիտելիքը ֆոնդ հայտարարման մեջ դառնան ավելի տենց հմտանան։ Կան, որ ավելի շատ դիմում են կազմակերպություններ, ովքեր ուզում են ունենան fundraising-ային կոմպոնենտ, բայց չգիտեն ոնց սկսեն, են որ ասում են մի լավ աղջիկ ունենք, անգլերեն գիտի։ Սովորացրա ինչ պետք է գրի։ Եվ կան շատ օրինակ նույն ՄԱԿ-ի ծրագրով եւ այլն որ աշխատում եմ, միջազգային, ասենք խմբեր են հավաքում, ենթադրենք իրանց տալիս են տարբեր դասընթացների թեմաներ, այդ թվում նաև fundraising, որ ենթադրենք նույն իրանց բիզնեսը կամ իրանց ծրագիրը հաջորդիվ ոնց զարգացնեն։ Այսինքն ստարտափի իրանց տվել են որոշակի գումար, բայց իրանց պետքա հաջորդիվ դա աճացնել, որ չլինի դրամաշնորհը վերջացավ, դուռը փակեցին օֆիսի, գնացին տներով։ Բարձր։ Հարց ունես։ Ես ինձ հետաքրքիր խոսակցություն եմ, որովհետև մենք բարեգործության մասին, այսքան մանրամասն տարբեր կողմերից երևի թե երբևէ չենք մտածել։ Դա համար շատ հետաքրքիր խոսակցություն էր։ Դե ես վերջի հարց տամ, գուցե what's next։ Ինչ ես հետո անելու։ Չգիտեմ։ Լաջել չես ուզում։ Եվի գիր գրել, այդ չգիտեմ, երևի կուզենամ տենց բայց ինչի մասին։ Այդ տենց մշակույթ հա ձևավորել, բարեգործություն, որ մի քիչ ավելի շատ լինի մեզ մոտ բարեգործները, բարին գործողները, հա, եւ նաեւ բայց երկու տեսանկյունից նաև մի քիչ կրթված լինեն, որտեվ երբեմն ես տեսնում եմ, որ դե հիմա այս սոցցանցերում դες տեսնում ես, չէ՞ ինչ որ անդադ գումար են հավաքում եւ այլն տարբեր դրամահավաքներ ա ու մեկ-մեկ նենց մարդկանց, նենց կազմակերպություններին են գումար տալիս, որ ես ապշում եմ։ Ես ոնց որ լինելով այդ ոլորտում, այսինքն մարդիկ պետք է նաև մի քիչ այդ քննադատական մտածողությունը ունենան, էլի, օրինակ կան բաներ, որ իրենք չեն մտածում, որ ենթադրենք կառուցեցիր, ասենք, այս մի սրճարանը, ինչ որ մի որ գան աշխատեն այս մարդիկ, հետո այդ սրճարանը ինչ ա լինելու, ով ա լինելու, ով ա հետևելու, հա, այսինքն այդ շարունակականությունը բաներ, ասենց ոնց ասեմ, անհիմն զգայուն էմոցիաների վրա ինչ որ բաներ են անում, իմպուլսիվ, բայց հետո չկա որևէ շարունակություն։ Նույն ասենք չեմ, եկել ոգևորում են, ծառեր գնանք տնկենք եւ այլն, ով ա ջրելու այդ ծառը։ Ես մի քիչ տենց ավելի բան եմ, էլի խորքային եմ ուզում բացատրեմ, որ եթե ինչ որ բան էլ անում եք, միշտ հետևողական եղեք։ Միշտ իմացեք այդ ձեր միլուման, տվեք միլուման, բայց ում եք տալիս, ինչու եք տալիս ու նաև ինչ որ չափով պետքա ամեն մեկը թեկուս իր մասով այդ մշտադիտարկումը անի։ Ինչ որ ավաղ այն որ պիտի ֆոնդ հայտարարողը քանի տարվա կտրվածքով պիտի նայես։ Նայած ինչ ծրագիր։ Նայած ինչ ծրագիր։ Ես չեմ ասում, ասենք ինչ որ բաներ կա, որ դու պետքա 10 մոռանաս։ Չէ, ուզում ասեմ բաներ կա, որ պետքա 10 մոռանաս, բայց բաներ կա, որ մի քիչ պետքա գոնե ամենա պարզ պարագայում, սենց ամենացածր մակարդակով, պարզից պարզ, մտածես ինչի համար ես դու դա տալիս, կամ եթե դու տալիս ես, ինչա դա փոխում, որովհետև հիմա, օրինակ հիմա ես մտածում եմ, որ դոնորների վիճակը շատ բարդ է, որ բոլորը ուզում են, ինչ-որ բան ուզում են անեն, ու շատ դեպքերում այդ այնքան կրկնվող բաներ են, այնքան կիսատ պռատ բաներ են, սենց այն որ սաղմնային փուլում անում են ու չկա խորքային ինչ-որ փոփոխություն։ Ես ուզում եմ, որ ու նաև ուզում եմ սկսեմ երեխեքի հետ։ Ես հիմա շատ այս վերջերս հրավիրել էին 12-ից 17 տարեկանների խումբեր, հաճույքով գնում եմ։ Հիմա այբ պետքա գնամ, իրանց հետ խոսեմ։ Ես ուզում եմ, որ երեխեքին բացատրեմ, որ դուք ամեն ինչ կարող եք անեք, եթե ճիշտ
հասկանաք, պլանավորում անեք, ճիշտ հասկանանք ինչից սկսեք։ Այբում կամավորական բաները, աշխատանքներ երեխեքին ոնց որ սովորացնում են, էլի, դա է կարևոր։ Շատ, այո։ Նույնիսկ բացի գումար տալը, ասենք, շատ հաճախ կամավորության խնդիր ունես, մարդիկ դրա արժեքը չեն հասկանում, ժամանակը չունեն, կարևորություն չեն տալիս։ Միանշանակ, նույն ասենք օրինակ Ամերիկան, ինչի եմ անդադ Ամերիկա-Անգլիա ասում, որտեվ Անգլիան ու Ամերիկան համարվում են բարեգործության օրաններ, այսպես ասած, չնայած որ նույն, ասենք, բարեգործության ցուցիչներով եւ այլն մուսուլմանական երկրներն են ավելի շատ, այնտեղ մի քիչ ուրիշ է, այնտեղ պարտադիր զակատ կա, որ իրանք պետք է պարտադիր իրանց եկամտից տան, այդ մի քիչ ուրիշ է, հա, օրինակ Ինդոնեզիան համարվում է առաջի տեղը տարիներ շարունակ, որտեղ դե իրանց ղուրանով տենց պարտադիր է, բայց Ամերիկայում օրինակ նույն այդ կամավորությունը շատ զարգացած է, ու իրանք գիտեն, որ ոնց որ 3 T-երն է, հա, talent, time and treasure, դու կամ քո ժամանակն ես տրամադրում, կամ քո գիտելիքը, կամ քո գանձը, այսպես ասած, հա, փողը, նայես դու ինչն ես տալիս, բայց մեզ մոտ այդ ավաղ մի քիչ բան է, կամավորությունը մի քիչ դեռ այն հիմքեր չէ, ես ուրախ եմ, որ դպրոցներից սկսել են, նաև համալսարաններն են հիմա շատ պահանջում, որ այսինքն նայում են դրան, որ արդյոք դու կամավորություն այլես, չնայած դա էլ է մի քիչ բան, որտեվ գնում են ինչ-որ ծանոթ բարեկամից պրակտիկայի թուղթ ուզում են, բայց օրինակ մենք էլ մեր շահառուներին խրախուսում ենք, որ իրենք տարեկան 120 ժամ կամավորություն անեն, որտեվ մենք ասում ենք, որ դա բարության շղթա է, այսինքն ինչ որ մարդիկ ձեզ են աջակցել ֆինանսապես, դուք էլ պետքա ձեր ժամանակը կամ ֆիզիկական ռեսուրսը կամ գիտելիքը տրամադրեք, ու ստացվում է, օրինակ ասենք, քան հավես է, որ տղա ունենք, ինքը ֆինանսիստ է, չէ կներեք, ծրագրավորող է Ֆրանսիականում, on-line պարապում է մարզի երեխաների հետ, մաթեմատիկ ՀԿ-ի շահառուների հետ, մաթեմատիկա, այսինքն ինքը իր ժամանակ ու գիտելիքը փոխանցում է մեկ այլ երեխայի, ու այդ իրանք էլ ասում են մենք ինքան բաներ ենք սովորում, դա շատ հավես է, էլի, դրա համար պետքա նաև դա զարգացնենք, ես օրինակ Ամերիկյանի մոտ եմ ապրում, ու ամեն անգամ որ սենց վերինանդարայինի բանով բարձրանում ոնդու մայթ բան չկա, այնտեղ փողոցը որ միշտ գալիս են իրար խանգարում, ես օրինակ միշտ կանգնում եմ մեքենայով, եթե կանայք են, ասում ես մինչև փողոց պետքա բարձրանամ, կուզեք դες բարձրացնեմ, այնքան օրհնություն բան ստանում եմ օրվա ընթացքում, ինձանից բան չի անցնում, այսինքն ես միշտ որ գնում եմ երեխեքի հետ, պատմում եմ դες փոքր դրվագներ, որ եթե դուք օրինակ, չգիտեմ, մեկին տեսնում եք, որ սովետի ժամանակ էլ էին, չէ՞, սովորացնում, ինչ որ մեկին ձեռք մեկնել, տատիկին փողոց անցկացնել, հա, բայց ծիծաղում ենք, բայց կյանքը բումերանգ է, մենք չգիտենք, հա, որտեղ ես դու այդ բարին անում, որտեղ է քեզ վերադառնում, ու մենք պետք է մեր երեխեքին այդ սկզբունքներով մեծացնենք, որ իրանք հասկանան, որ իրանք ցանկացած պահի կարող են, որտեվ մեզ մոտ հատկապես այս վերջի տարիներին ցույց տվեցին, որ այդ կոլեկտիվ մտածողությունը չկա, այդ լավ ֆիլմ էի նայում, ասում է, բայց չեմ հիշում, ասում է մենք լավ ազգ ենք, բայց վատ հասարակություն, այսինքն այդ հասարակական այդ կոլեկտիվ մտածելակերպը, այն որ պաղպաղակուտի գցի, դե ինչ որ մեկը կմաքրի, հա, այդ որ ասում ես դե պետության գործն է, այտենց այդ սկզբունքով ապրում են, բայց եթե օրինակ ես ասում, եթե դու թեկուզ եթե գցեցել դու վերցնես նետես աղբամանը, շատ ավելի լավ բան արած կլինես, իհարկե դա բարդ է, ես հասկանում, բայց պետք է անենք, միշտ տարբերակ չունենք, ժողովուրդ ջան, դրական կարմա հավաքեք, այո, դրա համար ես որ ասում հաջողակ եմ երկրորդ անունն է, այդ երևի այդ բումերանգն է աշխատում, ինչ որ մի տեղ դու տալիս ես, ինչ որ մի պահի կայանատեղում
Չէ, դա հստակ է, որ դու բացասականի վրա ես կենտրոնանում, տենց էլ դրա մեջ ես ապրում, երբ որ դրականի վրա ես կենտրոնանում, ինքը վերադառնում է։ Միանշանակ։ Ոնց որ մեր ընտրությունն է։ Իրինա ջան, քեզ շատ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Գործերին հաջողություն, շարունակեք լավ գործեր անել։ Սպասում են գրքին։ Մենք էլ գրքին կսպասենք եւ այդ ինձ թվում է ոչ վաղ ապագայում, բայց պլանավորում ենք դեռ ապրել երկար տարիներ։ Այո։ Սիրով։ Ես էլ եմ շատ շնորհակալ, շատ հաճելի էր։ Իմ առաջի փորձն էր ոդքասթի, բայց կարծում եմ հավես ստացվեց։ Մենք մեր մոտ բարեբախտաբար կարող եմ ասել, ունենք առաջին փորձեր, որտեղ մի քիչ ոդքասթները հաճախակիացել են, բայց նաև կարևոր մեր ոնց որ առաքելություններից տեսնում եմ մարդկանց բացահայտելը մեր կողքը ապրող լավ գործեր անող մարդկանց բացահայտել, զրուցել եւ մեր համար էլ լավ բաներ վերցնել այդ զրույցներից։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հարգելի ունկնդիրներ, եթե հավանում եք ինչ որ մենք անում ենք, շարունակեք բաժանորդագրվել, լայքել մեր ալիքին եւ կհանդիպենք նոր հետաքրքիր հաղորդումներում։ Շնորհակալություն։